Ինչպես հայտնի է, երգչուհի դիզայներ Անահիտ Սիմոնյանն ու որդին Արմանը այս օրերին իրենց հանգիստ են վայելում Մայամիում։ Անահիտը սոցցանցերում ակտիվ հրապարակումներ է անում, ցույց տալով իրենց հանգստի մանրամասները։ Վերջինիս հրապարակումները, սակայն, մեծ քննարկման առիթ է դարձել հասարակության կողմից։ Շատերը երգչուհին սկսել են մեղադրել իր տեսքի համար, նշելով, որ իր տղայի մոտ ինչպես կարող է նման կերպ հագնվել։ Լուսանկարների մեկնաբանության դաշտում շատերն իրենց կարծիքն են հայտնել այս թեմայի շուրջ, միկին էլ գրառման մեջ ասել է. «Ախր Անահիտ ջան, դու Հայկոյի որդուն ես մեծացնում, ամոթ է, որ նման հակուկապով ես ներկայանում. Ախր այդ երեխան ինչ պետք է սովորի քեզանից, դու տղայի մայր ես սիրելիս, մի քիչ հետևողական եղիր»,» ասված է գրառման մեջ։ Նշենք, որ Անահիտը համարվում է Հայաստանի լավագույն դիզայներներից մեկը, և Հայկոյի մահից հետո նա իր ողջ ուշադրությունն ու հոգատարությունը ուղել է որդու հանդեպ և մշտապես իր հետ ճամփորդելու է տանում վերջերս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։